Duk ditum ek arachin dratvakan barior verchin iradartsutyunere nerkayastum e Valodia Mushaghyan-e minch verchin zargatsumnerin anadarnare havanek yev miatsek mer bazma hazarnots hetevortneri banaki sotsialakan tsantserum yev dzer mek khaylov mek gortsogutsyam koknek mer zayne aveli lseli darsnel. Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը ընդունել է Եվրամիության տեխնիկական գնահատման խմբի անդամներին Մարջին Վիդրայի գլխավորությամբ։ Խումբը Հայաստան է գործուղվել Եվրամիության նոր քաղաքացիական առաքելության տեղակայման հնարավորությունը դիտարկելու համար։ Կողմերն անդրադարձել են դեկտեմբերի 19-ին ավարտված դիտորդական առաքելության աշխատանքներին։ Միրզոյանը բարձր է գնահատել դիտորդական այդ առաքելության դերը տարածաշրջանում կայունության ամրապնդման ու Հայաստանի նկատմամբ նոր ագրեսիաների կանխարգելման գործում և պատրաստակամություն հայտնել շարունակելու համագործակցությունը։ Լաչինի Միջանսկի արգելափակումը խոչընդոտում է խաղաղության գործընթացին և խաթարում է միջազգային վստահությունը։ Ազատության հարցմանի պատասխան Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպանատանից հայտնում են, որ պաշտոնական Վաշինգտոնը շարունակում է մտահոգված մնալ Լաչինի Միջանսկի հասանելիության խաթարման և ստեղծված իրավիճակի հումանիտար հետևանքների առնչությամբ։ Մենք կոչ ենք անում լիարժեք վերականգնել ազատ տեղաշարժը Միջանսկով, բոլոր հարցերում առաջընթացի միակ ճանապարհը բանակցություններն են, հայտնում են դեսպանատանից։ Նշել են նաև, որ միջազգային զարգացման գործակալությունն արձագանքում է Հայաստանում գտնվող տեղահանված անձանց կարիքներին Հայաստանի կառավարության պահանջներին համահունչ։ Ֆրանսիայի ազգային ժողովի նախագահ Յաել Բրաուն-Պիվեն այս շաբաթ կժամանի Հայաստան։ Այս մասին պաշտոնյան հայտնել է Թվիթերյան իր էջում, կից գրելով, որ սուբծննդյան տոներին իր մտքերն ուղված են բոլոր հայերին, ում հույսի և խաղաղության մաղթանքներ է հղում։ Ֆրանսիական պատվիրակությունը ժամանել է վերահաստատելու Ֆրանսիայի խորհրդանի աջակցությունը։ Նոյեմբերի վերջին Ֆրանսիայի ազգային ժողովը միաձայն ընդունել էր Հայաստանին աջակցող և Ադրբեջանի նկատմամբ պատժամիջոցներ առաջարկող բանաձև։ Արցախը 29 նոր շրջափակման մեջ է, ավելի քան 120,000 արցախահայր, այդվում շուրջ 30,000 երեխա գտնվում են շրջափակման մեջ, 1,100 քաղաքացի, այդվում 270 երեխա զրկված է տուն վերադառնալու հնարավորությունից։ Ընդհատված է Շուշի շրջանի Լիսագոր, Մեծշեն, Հինշեն և Եղցահող գյուղերի տրանսպորտային կապը մայրաքաղաք Ստեփանակերտի հետ։ Արցախի ազգային ժողովի նախագահ Արթուր Թովմասյանն անդրադարձել է շարունակվող շրջափակմանը, նշել, թե Արցախի խորհրդարանն իր հայտարարություններով դիմել է բոլոր մարդասիրական կառույցներին, ԵՀԿ Միսկի խմբի համանախագահող երկրներին, քաղաքակիրթ աշխարհին, սակայն Արցախի ձայնը մինչ այսօր լսելի չէ։ Արցախի և Արցախի ժողովրդի թեման տեսականորեն շատ է շոշափվում միջազգային հարթակներում, սակայն մեզ խղճալ ու կարեկցել պետք չէ, մեզ պետք են տեսանելի և գործուն քայլեր, գրել է Թովմասյանը։ Արցախի պետնախարար օպերատիվ շտաբի պետ Ռուբեն Վարդանյանի ղեկավարությամբ այսօր տեղի ունեցել նիստ, որում քննարկվել են բնակչության առաջնային կարիքների ապահովման մի շարք հրատապարծեր։ Կարևորվել է կտրոնային համակարգի ներդրումը, ինչը հնարավորություն կտա առավելագույնս համաչափ բաշխել առկա պարենային ապրանքները։ Նշվել է, որ արդեն մշակվել են համակարգի ներդրման մեխանիզմները։ Սկզբնական շրջանում այն նախատեսվում է կիրառել առաջնային նշանակության մի քանի ապրանքատեսակների համար։ Արցախում գազի բնականոն մատակարարումը շարունակվում է և գազամատակարարման խափանման մասին շրջանառվող տեղեկությունները չեն համապատասխանում իրականությանը, այս մասին հայտում են Արցախի տեղեկատվական շտաբից։ Ադրբեջանական ապագործակալությունն այսօր հաղորդել է, որ Ռուսաստանի խաղապահ զորախմբի 21 մեքենա է անցել Ստեփանակերտ Գորիս ավտոճանապարհով Ստեփանակերտից դեպի Լաչին ուղությամբ։ Ճանապարհը փակած ադրբեջանցիների խումբը մի կողմ է քաշվել, թույլատրելով նրանց անցումը, փոխանցում է լրատվամիջոցը։ Լաչինի շրջափակման բնապահպանական պատճառները կասկածի տակ է դնում ամերիկացի հետաքննող լրագրող Լինդսի Սնելը։ Ահա հերթական ադրբեջանցի չակերտավոր էկոակտիվիստը, որը փակել է Լաչինի Միջանսկը, գրել է Նատվիթերյան իր էջում, կիս ներկայացնելով Լաչինի Միջանսկի ցույցերի ֆոնին ադրբեջանցի երիտասարդի լուսանկարը։ Մեկ այլ լուսանկարում նույն երիտասարդն արդեն զինվորական համազգեստով է։ Ադրբեջանցի իրավապաշտպան Ֆարիդ Իմանովն էլ հայտարարել է, որ Բաքվի պետական համալսարանի ղեկավարությունը ուսանողներին խոստացել է աչք փակել նրանց բացակայությունների վրա և բավարար գնահատականներ նշանակել, եթե երիտասարդները միանան Լաչինի Միջանսկի ցույցերին։
Կարմիր խաչի միջազգային կոմիտեի ներկայացուցիչները դեկտեմբերին հերթականացել են կատարել Բաքվում պահվող հայ ռազմագերիներին։ Կարմիր խաչի պատվիրակության հաղորդակցման ծրագրերի ղեկավար Զարա Ամատունու խոսքով կրկին հնարավորություն է տրվել բոլորին հեռախոսազանգեր կատարել։ Եվրախորհրդանի պատգամավոր Եվրոպական ժողովրդական կուսակցության անդամ Պետեր Վան Դալենը Թվիթերյան իր միկրոբլոգում կիսվել է Լաչինի միջանցքը փակելուց հետո Արցախում ստեղծված հումանիտար ճգնաժամի վերաբերյալ հոդվածով եւ գրառում կատարել մեջբերում է։ Լեռնային Ղարաբաղի ադրբեջանական շրջափակման դաժան հետևանքները՝ դատարկ խանութներ եւ հուսահատ մարդիկ։ Ինչու է Եվրամիությունն այդքան լռում։ Ժոզեփ Բորել պետք է գործել, հիմա գրել է Եվրախորհրդանի պատգամավորը։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանի գլխավորությամբ անցկացվել աշխատանքային խորհրդակցություն, քննարկվել են զինված ուժերում ընթացող աշխատանքների, մասնավորապես առաջնագծում իրականացվող ինժեներական և ամրաշինական կահավորման, թիկունքային և բարոյահոգեբանական ապահովման հետ կապված մի շարք հարցեր, ինչպես նաև անդրադարձ է կատարվել կարգապահության բարձրացման ուղղված միջոցառումներին։ Հավանեք եւ միացեք մեր բազմահազարանոց հետևորդների բանակին սոցիալական ցանցերում եւ ձեր մեկ քայլով մեկ գործողությամբ կօգնեք մեր ձայնը ավելի լսելի դարձնել։ Իսկ մեր ձայնը օպերատիվության, անաչառության, թշնամական ու կեղծ նարատիվների դեմ պայքարի մասին է։ Թուրքիան Հայաստանի հետ սահմանին Արարատ լեռան վրա մոդուլային ռազմաբազայի կառուցում, ծովի մակերևույթից 2100 մետր բարձրության վրա գտնվող ռազմաբազան հագեցած է լինելու գիշերային տեսանելիության տեսախցիկների ժամանակակից համակարգերով եւ ինքնակառավարվող զենքերով։ Թուրքական լրատվամիջոցներն են նշում, թե ռազմաբազան Թուրքիան կառուցում է իրենց բնորոշմամբ ահաբեկչության դեմ պայքարելու համար։ ՆԱՏՕ-ում Ադրբեջանի ներկայացուցչությունը մեղադրել է Երևանին Լաչինի ճանապարհի շուրջ ստեղծված իրավիճակի համար, ասելով, թե Հայաստանը հուսահատության մեջ է Լաչինի ճանապարհն իր անօրինական գործունեության համար օգտագործելու անկարողության պատճառով։ Իդեպ, Լաչինի ճանապարհ տերմինն են օգտագործում ադրբեջանցիները, այլ ոչ թե Միջանսկ։ ՆԱՏՕ-ում երկրի ներկայացուցչությունը հայտարարել է, որ Լաչինի ճանապարհ իրենց ձևակերպման Ադրբեջանի ինքնիշխան տարածքն է, որը համաձայնել է օգտագործել բացառապես մարդասիրական նպատակներով, համաձայն Երակոմ հայտարարության 6-րդ կետի։ Իրանի արտգործնախարարության խոսնակ Նասիր Քանան ինչի հերքել Ադրբեջանի հետ տարաձայնությունների արկայությունը։ Մենք գտնում ենք, որ երկու երկրների միջև որոշ տարաձայնությունները պետք է լուծվեն բանակցային ճանապարհով։ Ադրբեջանական կողմն այդ ուղղությամբ դրական քայլեր կատարել է։ Իրանը եւս, ինչպես նախկինում, այդ ուղղությամբ քայլերը ձեռնարկում ըստ Թուրան գործակալության, այսօր ասել է Իրանի արտգործնախարարության խոսնակը։ Միաժամանակ նա հերքել է պնդումները, թե Բաքվի եւ Թեհրանի հարաբերությունները սառնեն, նշելով, որ չնայած որոշ թյուրըմբռումներին, Իրանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունները նորմալ են։ Անկարան թույլ չի տա Էգեյան ծովում Հունաստանի տարածքային ջրերն ընդլայնել ներկայիս 6 մղոնից, այս մասին Աթենքին զգուշացրել է Թուրքիայի ազգային պաշտպանության նախարար Հուլուսի Ակարը։ Նա նաև որդորել է Հունաստանի կառավարությանը հրաժարվել իր բնորոշմամբ սխալ հաշվարկներից եւ տարածաշրջանում նոր էսկալացիայի չձգտել։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը հայտարարել է, թե Եվրոպայում անվտանգային իրավիճակը ընդմիշտ փոխվել է։ Մոսկվայի վարչակարգը ցանկանում է այլ Եվրոպա տեսնել, նա ցանկանում է վերահսկել հարևան երկրներին եւ ժողովրդավարությունն ու ազատությունը համարում է սպառնալիք։ Դա Ռուսաստանին դիմում է արևմուտքի հետ մշտական առճակատման վիճակում, մնալ նշել է Ստոլտենբերգը։ Բրազիլիայի նախկին նախագահ Ժայիր Բոլսոնարոյի կողմնակիցները, որոնք անցած տարեվերջից բողոքում էին ընտրությունների արդյունքների դեմ, գրավել են կոնգրեսի շենքը Բրազիլիայի Մարակայքում, ոստիկանությունը ցրել է նրանց գազով եւ ձայնային նռնակներով։ Թայվանի զինված ուժերն անցած օրը գրանցել են, որ կղզուն են մոտեցել Չինաստանի ժողովրդի ազատագրական բանակի 57 ինքնաթիռ եւ 4 նավ։ Թայվանը պատրաստ վիճակի է բերել ցամաքային հրթիռային համալիրները։
Kievnu Moskva ingerineri hertakan pohanakumn en katarel, havasarutyan skzbunkov yurakan chur kome 50 gerie veradartsrel. Zelensku Grasenyaki ghekavar Andrey Yermak haytnel e vor Ukrainayin pohantsvats 50 razmagerinerits 33-e spaner en, 17-e serjantner yev sharkhayiner. Vladimir Zelenskyin pazhamijotsnere sammanel 119 rus hasarakakan gortsichneri, aytvum Irina Alegrovayi, Yevgeny Petrosyani, Margarita Simonyani, Mikhail Galusyan Ani nekatmam. Pajamijosneri yentakan zanstvum kan naev ukrainatsiner, yerchui Lolita Milyavskayan yev futbolist Anatoli Timoshchuka. Այսքան էին զարգացումներն այս ժամի համար, մենք գլխավոր իրադարձություններին հետևում ենք առաջին դրատվականի ուղիղ եթերում։ Իսկ դուք հավանեք եւ միացեք մեր բազմա հազարանոց հետևորդների բանակին սոցիալական ցանցերում եւ ձեր մեկ գործողությամբ մեկ հայլով օգնեք մեր ձայնը ավելի լսելի դարձնել։ Իսկ մեր ձայնը օպերատիվության, անաչառության, թշնամական ու կեղծ նախատիպների դեմ պայքարի մասին է։